Սարատ տեղ ասա, Վարդինիսի ազգաբնակչությունը տարվա 6 ամիսը, մայիս ամսից սկսած բարձրանում է Սարատ տեղ, իրան ցանացները պահելու։ Սարատ տեղում բնակվում է 10 ընտանիք, բայց այս պահին 3-4 ընտանիք լուտը, 3 ընտանիք է բարձած է։ Հա, հիմա այս պահին 3 ընտանիք է գտնվում, իրան ցանացները է տանդերց։ Հա, եկել են մի շաբաթ առաջ։ 3-ը։ Հա։ Չէ, դուք մի 4-ը, հա։ Հա։ Հիմա մարդիկ իրանց անասունը այս տարածներով, հիմա մենք, այս ինչը, մի հատ նկարանի էս սարը լրիվ, այս ինչը որ երևում ա, մի հատ աչքով նկարեք ես, նայի, ինչը աչքով երևում ա, այսի լրիվ մեր տարածներն ա, աչքը ինչքան կրում ա, այս լրիվ մեր տարածներն ա, մեր սահմանն ա, հիմա նրանք առաջի օրը, եկե ասել էին այս երկրորդ սարակ գլխին, այն են երևում են այնտեղ։ Հա։ Այդ հատվածից մենք առաջի օրը բարձացել ենք հրամանատարության հետ միասին, նրանց հետ զրուցել ենք ու նրանց համոզել ենք հետ ենք տարել մինչև այդ վերևի այդ երկրորդ սարի փեշերը, այդ հատված, մեջտեղի հատվածը։ Առաջի օրը, նրանից հետո, մեզանց հետո խոսք տվեցին, որ հաջորդ օրը պետք է հանդիպում լինի, պայմանավորություն իրանց կամանդիրը գա, պայմանավորեն։ Հաջորդ օրը նրանք իջել են, եկել են երևում ա, նայեք, ահագին ներքև։ Հիմա իրանք գտնվում են այդ ուղությամբ ու լրիվ տարածքով, սենց շարունակվում ա, սենց բարձրանալով գնում անտեղ ակունքի Սարատեղն ա, դրանից հետո շատ ջրեքի Սարատեղն ա, լրիվ այդ հատվածով սենց փրված իջել են, դրանք գտնվում են մեր հողի մեջ, այս պահին լավ տեսնում եք, նայեք։ Իրեք լրիվ 100%-ով մեր տարածքի մեջն են, 100%-ով։ Բայց ոչ մի կրակոս չեղեր, միջադեպ չկա։ Նրանցից որևէ մեկը փորձել է մոտենալ իրենց, խոսել։ Հա, դուք մոտիկաց է խոսել։ Ճանավտոներ, իմի տեղ թուրքերն են։ Հա, մոտիկաց է խոսել։ Ճանավտոն կեթա մեր տղերքի մոտ։ Ուրալներ հաց են տանում, բանակին են, թե հիմա չէ էլի, որ մո իրենք բան չեն ասում, նստած, գնա։ Քո զիվորներուն տա։ Այդ առաջորդ հանդիպման ժամանակ այդ վերևում։ Ես արս տվեցի, ասես ուր եք, ես միշտ ուր պետք է հայիք, սենց, եթե մենք ձեր դեմը չկրենք։ Իրենք ինձ ասեցին շորժը, այդ մեր համայքը, որը գտնվում է Սարատեղից հետո։